Цим ранком ми захищаємо нашу державу наодинці. Як і вчора, найпотужніші сили світу спостерігають здалеку. Այսօր առավոտյան մենք մենակ ենք պաշտպանում մեր երկիրը, ինչպես եւ երեք մոլորակի ամենահզոր բանակներից մեկը։ Մեզ օթից է դիտում եւ հարվածում։ Երեկվա սանկցիաները ազդել են Ռուսաստանի վրա։ Մենք նայում ենք երկինք եւ մեր երկրի վրա ու տեսնում, որ սանկցիաները բավական չեն։ Այսպիսի ուղերձով է հայրենակիցներին դիմել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ И бачимо на своїй землі, що цього недостатньо. Ինչդեռ Արևմուտքի ղեկավարները նշում են, որ սահմանվող եւ սահմանվելիք պատժամիջոցները ռուսների համար հիրավի քայքայիչ հետևանքներ կունենան, սակայն դրանցից ամենակոշտ որոշումների ցավոտ ազդեցությունը կզգացվի ինչ-որ ժամանակ անց։ Նախորդին Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը խոսել է նոր վճիռների մասին. Putin is the aggressor. Putin chose this war. And now he and his country will bear the consequences. Պուտինը ագրեսոր է, Պուտինը պատերազմի ճանապարհով գնաց, եւ հիմա նա եւ նրա երկիրը պետք է պատասխանատվություն կրեն։ Այսօր ես վավերացնում եմ սանկցիաները։ Ռուսաստանի տնտեսությունը ծանրագույն գին կվճարի, եւ հենց հիմա եւ ապագայում, ասել է Սպիտակ տան ղեկավարը։ Պուտինի ռազմական արշավին չափազանց կոշտ են արձագանքում Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգների թիվ 1 դաշնակից Մեծ Բրիտանիան։ Հարված կստանա հենց Ռուսաստանի դաշնությունը։ We will continue on a remorseless mission to squeeze Russia from the global economy piece by piece, day by day. Մենք կշարունակենք մաս-մաս, օր առ օր, շաբաթ առ շաբաթ Ռուսաստանը համաշխարհային տնտեսությունից դուրս մղելու անողոք առաքելությունը, ասել է Բորիս Ջոնսոնը։ Ռուսաստանի լիդերը երեկ պնդել է, թե Արևմուտքի դիրքորոշումը որևէ կերպ չի փոխվել, ինչն էլ ստիպել է նախաձեռնել ռազմական արշավը։ Նա ընդունել է, որ սանկցիաները կարող են ցավոտ լինել եւ գործարարներին կոչ արել ըմբռնումով ընդունել այն, ինչ տեղի է ունենում, պետության հետ լինել համերաշխ ու գտնել այն գործիքակազմը, որը այս իրականության մեջ թույլ կտա սատարել արդյունաբերությանը, տնտեսությանը եւ պաշտպանել աշխատատեղերը։ Была предсказуемость определённая со стороны правительства, но мы ожидаем, что и предсказуемость со стороны бизнеса должна быть тоже обеспечена. Այսօր առավոտյան էլ պատժամիջոցները Եվրոպական Միության օրակարգում են։ Եվրոպական Հանձնաժողովի նախագահն ասել է, որ Կրեմլին պետք է պատասխանատվության կանչել։ First, this package includes financial sanctions that cut Russia's access to the most important capital markets. Երեք հավանություն ստացած զանգվածային եւ թիրախավորված պատժամիջոցների փաթեթը այդ է վկայում, ասել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Պատժամիջոցների թիրախն են ֆինանսական, էներգետիկ, տրանսպորտային սեկտորները, ինչպես նաեւ երկակի նշանակության արտադրանքը, արտահանումը եւ արտահանման ֆինանսավորումը։ Եվրամիությունը կսահմանափակի Ռուսաստանի մուտքը կիսահաղորդիչների եւ գերարդիական այլ արտադրանքի շուկաներ, հատկապես ծանր հարվածը նավթի վերամշակման տեխնոլոգիաներից ռուսներին զրկելու որոշումը։ Դրանք բացառիկ սարքավորումներ են, քանի որ միայն մեզ մոտ են արտադրվում եւ այլ տեղերից չեն կարող մատակարարվել, ասել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Նրա խոսքով Ռուսաստանը չի կարողանա արդիականացնել նավթավերամշակման գործարանները, որոնց արտադրանքը միայն 2019-ին Դաշնության համար 24 միլիարդ եվրո եկամուտ է ապահովել։ Սանկցիաներից մեկով ռուսաստանցի դիվանագետները եւ գործարարները կզրկվեն Եվրամիության տարածք արտոնյալ պայմաններով մուտք գործելու հնարավորությունից, կարգելվեն բոլոր տեսակի օթանավերի, ինչպես նաեւ ավիացիոն սարքավորումների, պահեստամասերի, տեխնոլոգիաների, արտահանումը, վաճառքը, մատակարարումը, փոխանցումը, սպասարկման եւ վերանորոգման հետ կապված ծառայությունները։ Իդեպ դա պատժամիջոցների երկրորդ փաթեթն է, որը ընդունելուն պես Եվրամիությունը անմիջապես կսկսի աշխատանքը երրորդի վրա։ Այդ մյուս փաթեթում, որի ընդունումը կախված կլինի Ռուսաստանի կեցվածքից, կարող է ներառվել նաև Swift միջազգային վճարային համակարգից Ռուսաստանն անջատելու տարբերակը եւ նույնիսկ սանկցիաներ անձամբ նախագահ Պուտինի նկատմամբ։ Եվրամիության արտգործնախարարները այսօր այս պահին հավաքվում են արտահերթ ժողովի։ Քիչ առաջ Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզե Բորելը ասել է, թե Պուտինի եւ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի նկատմամբ անձնական սանկցիաների կողմնակից է եւ հույս է հայտնել, որ եվրոպական խորհուրդը հավանություն կտա այդ առաջարկին։